արդեն որոշել էր, որ այս վիճով առարկա Լեռնային Ղարաբաղի եւ Նախիջևանը պետք է Հայաստանին վերադարձվեն, որ այն քարտեզները, որ Ռուսաստանը ու Մոսկվան ունի, ուրիշ ոչ ոք չունի։ Այս քարտեզի մեջ որը անկլավ գոյություն չունի։ Բայց որ իրենք 1918 թվականից ծնված երկիր են, նրանք ոչինչ չունեին մինչև այդ։ Հենց այդ Տիգրանաշեն կոչեցյալը նստած է այն մայրուղու վրա, որ Երևանից գնում է Գորիս, գնում է Ղարաբաղ, գնում է Մեղրի, գնում է Պարսկաստան։ Եթե Ադրբեջանը վերցնի, ասի, սա իմն է, փակում եմ ճանապարհը ձեզ համար, մեր բեռնատարները, ավտոբուսները պարզապես ճանապարհը չեն կարողանում։ 6 ամսից 1 տարի աշխատանք պետք է ունենա։ Չի լինում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կարել են Գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր անդամ քարտեզագետ Ռուբեն Գալչյանին։ Բարև ձեզ, պարոն Գալչյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրն կալելու համար։ Խնդրեմ, ես եմ շնորհակալ։ Պարոն Գալչյան, առաջադառնանք բնականաբար թեման սահմանազատում սահմանագծումն է։ Նախ, մինչ մանրամասն զրույցին առաջադառնալը, կուզենամ պատասխանեք հետեւյալ հարցին. Խորթային տարիներին առհասարակ քանի անգամ է եղել քարտեզագրում։ Ես կուզենայի վերադառնալ մի քիչ ավելի հետ, ավելի Հայաստանի առաջին հանրապետության ժամանակ։ Սահմանները շատ հաճախ փոփոխվում էին այն ժամանակ, տարբեր թշնամիներ հարձակվում էին մեր վրա, Սարդարավատից սկսած մինչև տարբեր պատերազմներ, բայց երբ 1920 թվականի դեկտեմբերին Հայաստանի հանրապետության տարածքը հանձնվեց ռուսական, այսպես ասել, սովետական Ռուսաստանի ֆեդերացիային, այդ ժամանակ Հայաստանը ըստ այս քարտեզի ուներ շուրջ 43000 քառակուսի կիլոմետր տարածք։ Այդ տարածքի մեջ էին մտնում Նախիջևանը, Լեռնային Ղարաբաղը։ Լեռնային Ղարաբաղը այստեղ որ նշված է, Լեռնային Ղարաբաղը ներառում է այսօրվա Արցախը, գումարած Քաշաթախը եւ Քարվաճարն ինչեւ Զանգելան, ինչեւ Պարսկաստանի սահմանը։ Դրանք կոչվում էին Լեռնային Ղարաբաղ։ Այս բոլորը հանձնվեցին սովետական Ռուսաստանին։ Բայց սովետական Ռուսաստանը շատ կարճ ժամանակում, 20 թվականից մինչև 21 թվականի վերջը, այս տարածքներից շուտ 13000, 12000 կիլոմետրը տվեց, նվիրեց նրան մեր հարևաններին։ Մեկ մասը Թուրքիային, Կարսի, մեկ մասը Երևանի, մեկ մասը որ մեր ձեռքն էր Թուրքիային գնաց։ Նախիջևանը Ստալինը որոշեց պետք է հատկացնի Ադրբեջանին, չնայած Ադրբեջանի ղեկավարությունը, կոմունիստ ղեկավարությունը արդեն որոշել էր, որ այս վիճով առարկա Լեռնային Ղարաբաղի եւ Նախիջևանը պետք է Հայաստանին վերադարձվեն, չնայած դրան այդ ընթացքում 20-21 թվականին Ստալինը սկզբնական այդ որոշումը ընդունեց, հետո փոխեց իր կարծիքը, Կովկասյան, այսպես ասած, բյուրոն իր որոշումը հանձնեց, որ այդպես նա հայտարարեց, որ չէ, այդ երկուսն էլ պետք է վերադառնան Ադրբեջանի տարածքում լինեն, չնայած մեծ մասնությամբ հայաբնակ էին, հատկապես Լեռնային Ղարաբաղը։ Այդ բոլորից հետո գծվեց առաջին խորհրդային քարտեզը։ Այդ քարտեզը զինվորական քարտեզ էր, որը նախագահ Պուտինը անցյալ հոկտեմբերին հայտարարեց, որ երբ որ Հայաստանը եւ Ադրբեջանը սահմանագծում անեն, սահմանագծում այդ հանձնախումբը պատրաստեն, անպայման պետք է Ռուսաստանը մասնակցի, քանի որ այն քարտեզները, որ Ռուսաստանը ու Մոսկվան ունի, ուրիշ ոչ ոք չունի։ Այս քարտեզն էի։ Այս հիմա կվերադառնամ, հասնեմ սրան։ Աստիճան, այդ քարտեզը, որ 20-ական թվականների սկզբին մինչև 22-23 թիվը պատրաստել էր Ռուսաստանի զինվորական շտաբը, հույժ գաղտնի քարտիզները, նրանք մինչև այսօր մենք չենք տեսել նույնիսկ։ Ոչ Ադրբեջանն է տեսել, որ մենք ոչ մենք ենք տեսել։ Ես անգամներ տարին անցյալ տարիներին աշխատել եմ համոզել մեր իշխանությունների, որ այդ քարտեզի օրինակը պահանջեն Մոսկվայից, քանի որ մեր սահմանների քարտեզները ինչպես է գծել եւ չեք անձնում ես, բայց ոչ մի տեղ չենք հասել, քարտեզ չունենք ուրեմն։ Բայց այդ քարտեզի հիման վրա 1926 թվականին խորհրդային առաջին մեծ հանրագիտարանի մեջ 3-րդ հատորում հրատարակվել է Հայաստանի
խորհրդային հանրապետության քարտեզը ըստ ապրիլ 1, 1926 թվականի սահմանների։ Այդ քարտեզը հրատարակել է ՆԿՎԴ-ն։ Իր անունը քարտեզի տակը կա, այնպես որ այնպես մի քարտեզ չի, որ ասենք ոչ չի կարող կամ էլ կարևոր չի եւ այլն մեկ ուրիշն է գծել։ ՆԿՎԴ-ի պատրաստածն է, որը 99%-ով պիտի ասեմ, ես որ հիմնված է հենց այդ սովետական շտաբի քարտեզների վրա, որ մենք չունենք։ Այս քարտեզը շատ հետաքրքիր դրվածք ունի։ Քարտեզի մեջ Արցախը եւ Հայաստանը սահմանակից են։ Կպած են իրար։ Իրենց միայն բաժանում է Աղավնուգետը։ Հաջորդ 10 տարիների ընթացքում Ադրբեջանը Արցախից 1 կտոր տարածք փոկեց, որ Հայաստանին չմիանա Արցախը, միասին ճանապարհ չունենա։ Այդ մեկ։ Այս քարտեզի մեջ Ալ լճերի տարածքը, որ այսօր Ադրբեջանին են հանձնված, բոլորովին Հայաստանի տարածքում էին։ Այստեղում Արծվաշենը իր շրջանով ամբողջովին գտնում էր Հայաստանի մեջ, այստեղ Ալ լճերի, Սև լճերի տարածքում Իշխանասարը եւ այլն Հայաստանի ավելի մեծ էր Հայաստանին, իսկ Շուրնուխի կողմը հողամասեր ունեինք, որ երկու կողմ ճանապարից էլ դեպի արևելք էին գնում այսօրվա ճանապարից։ Նույնը կարելի է ասել Տավուշում, Տավուշումը վերջ հողամասեր, որ հիմա Ադրբեջանին ընտրված եւ կտրում են մեր մայրուղիները, ժամանակին մեր տարածքում էին։ Իսկ ամենակարևորը այս քարտեզի մեջ որը անկլավ գոյություն չունի։ Եթե պարոն Ալիևը ցանկանում է վերադառնալ Ադրբեջանի 1918-ից 20 թվականների քարտեզներին, առաջինն այն է, որ անկլավ գոյություն չունի այդտեղ, այսօրվա այսօր չեն կարող նույնիսկ դրա մասին խոսել իրենք, քանի որ իրենց սահմանադրության մեջ իրենք նշում են, որ իրենք ժառանգորդներն են 1918-ից 20 թվականի Ադրբեջանի եւ Ադրբեջանի։ Այդ Ադրբեջանը անկլավ գոյություն չուներ, ոչ մի անկլավ չուներ Ադրբեջանա ժամանակ։ Բացի այդ, եթե 18 թվականի քարտեզներին են, ըստ իմ ցույց տված նախկին քարտեզի, Նախիջևաններ Հայաստանի տարածքում էր գտնվում։ Իրանք պետք է մեզ հանձնեն։ Եթե իրպես մեծ-մեծ տարածքներ են պահանջում, որ պետք է մենք հանձնենք իրենց, մենք էլ հակառակը կարող ենք անել։ Մենք էլ ունենք քարտեզներ գծած, որ Ադրբեջանի կեսը մերն է։ Նրանք պետք է մենք մեզ հանձնեն դրանք, քանի որ իրենք 1918 թվականի ծնված երկիր են։ Նրանք ոչինչ չունեին մինչև այդ, նույնիսկ անուն չունեին։ Հետո երկիր սարքեցին, անուն դրեցին վրան, վերցնելով հարևան պարսկական նահանգի անունը իրենց վրա դնելով, եւ ամբողջ հարևանների տարածքները սկսեցին պահանջել, որ մերն է։ Մենք ենք։ Այսինքն, պարոն Գալչյան, մեզ համար այսօր ձեռնտու է, որ հենց Ալիևի առաջարկած փաստորեն 18-20 թվականի քարտեզներով սահմանազատում սահմանագծում իրականացվի։ Եթե Ալիևը քարտեզ ունի, որը վավերական է, այո, մենք էլ ունենք քարտեզ, որ նույն արդյունքն է, ինչ որ իրենց ունեցած քարտեզը։ Ըստ դրան այդ շրջանը Նախիջևանը մերն էր, եւ ինչպես ասացի, այդ շրջանում, այդ ժամանակաշրջանում անգլավ անունը ոչ չէր լսել։ Իսկ ինչպես առաջացան անգլավները, երբ առաջացան անգլավները, հիմա ես կբացատրեմ հերթականությամբ ցույց տան ինչպես են քարտեզները իրար երևացել։ Անգլավների ստեղծումը ոչ մի գրավոր չի ներկայացված ոչ մի տեղ, ոչ մի որոշում չենք տեսել։ Այսինքն որևէ իրավական արժեք պանչունի որոշում չկա դրա վերաբերյալ։ Եթե էլ կա, ոչ մի տեղ չկա, բացի Մոսկվայում։ Մոսկվան իրենք է որոշել, իրենք որոշել, որ անց գծել սահմանի վրա եւ այդպես հանձնել առանց Հայաստանի տեղեկության։ Ես ձեզ ցույց կտամ, սա 26 թվականի Հայաստանի քարտեզն է, ձեզ ցույց կտամ 32 թվականի Հայաստանի Հանրապետության քարտեզը էստեղ։ Այս քարտեզի վրա մեկ երկու տարբերություն ենք տեսնում։ Նայն նախկին քարտեզն է մնացորդը, այստեղ Ալ լճերի տարածքը 29 թվականին տրվեցին Ադրբեջանին, քանի որ այս շրջանում Ադրբեջանը որոշել էր հիմնել Կարմիր Քրդստան նահանգը, գավառը ավելի շուտ, եւ այդ գավառում պետք է բնակվեին քուրդերը, ամբողջ Ադրբեջանի տարածքում ապրող քուրդերը տեղ բնակվեին։ Ադրբեջան, քանի որ քուրդերը խաշնարած են, ուրեմն արոտավարերի կարիք ունեն։ Շրջանը լեռնային է,
եւ քիչ արոտավայրեր կա, ուրեմն նրանք որոշեցին խորս կովկասյան դաշնությունը որոշեց, որ Հայաստանի տարածներից որոշ տարածքներ պետք է տանք Ադրբեջանին, որպեսզի դրամադրի քուրդերին իրենց արոտավորպես իրենց արոտավայրեր։ Այդ գործը կատարվեց Ալլաջերի շրջանում, առանց նույնիսկ տեղի ժողովրդին տեղեկացնելու։ Բայց եկեք տեսեք, որ 33 թվականին, այս քարտեզից 1 տարի հետո, որ Ադրբեջանում հայտարարեցին, որ Կարմիր Քրդստանը հիմնել է, չեղարկվել է, չի լինել։ Հիմնումը, այո։ Բայց այն հողամասերը, որ վերցրել էին այդ պատրվակով, պահեցին, փոխանակ վերադարձան Հայաստանին։ Այս քարտեզում այդ մեկ հողամասն է, մյուսն էլ արդեն Արծվաշենը շրջանը Ադրբեջանը տիրացել է, այս շրջանը, եւ Արծվաշենն էլ մնացել է որպես իրենց տարածքում ընդհանրապես։ Այս 32 թվականին անկլավ գոյություն չունի, ոչ Ադրբեջան, ոչ Տիգրանոշենը կա, ոչ Բարխուդարլուն կա, ոչ Ակիսպարան կա, ոչ մեկը ադրբեջանական անկլավ գոյություն չունի։ Դրանից անցնում է 6 տարի, 1938 թվական, 1938 թվականին Արծվաշենը Ադրբեջանի տարածքում տրվում է որպես հայկական անկլավ։ Իսկ երկու փոքր անկլավները՝ Տավուշում, Բարխուդարլուն եւ Ակիսպարան, տրվում են Ադրբեջանին որպես անկլավ։ Ինչ որոշմամբ, ում որոշմամբ, ինչպես հայտնի չէ։ Հայտնի չէ։ Հետո դրանից 2 տարի անց, 1940 թվականին, ահա տեսնում ենք այս մյուս քարտեզը, այս մյուս քարտեզը պատրաստված է 1940 թվականին, այս Արծվաշենը կա, երկու Տավուշի անկլավները կան, Երևան է եկել նորը 40 թվականին Արծվաշենը, ակնհայտորեն Տիգրանաշենը, Տիգրանաշենն է տրվել Ադրբեջանի։ Հիմա եկեք կրկին առանց որևէ հիմնավորման, առանց ոչ մի հիմքի։ Եթե Արբարան Բայրամովը իր օկնականը հայտարարեցին, որ Հայաստանը պետք է փաստի, որ մենք իրենց անկլավներ իրան Ադրբեջանին չեն։ Մենք խնդիր չունենք, դրանք բոլորը մեր տարածքի մեջ են այդ հողամասերը։ Եթե պահանջ կա, Ադրբեջանը պետք է ներկայացնի այն փաստաթուղթը, որով իրեն են տրվել այդ անկլավները Հայաստանի համաձայնությամբ։ Ըստ էության կախնազերծվի, թե ով է այդ որոշման հիմնավորը։ Եթե դու պահանջում ես, որ Հայաստանից տարածք ունես, դու պետք է փաստես, որ այդ տարածքն ունես, ոչ թե Հայաստանը փաստի, որ դու չունես։ Իսկ հակառակ ձևով են մոտենում։ Մենք դեռևս չենք անդրադարձել Ադրբեջանի պահանջներին, մենք էլ պահանջով պիտի անդրադառնանք։ Կամ մենք առաջ քաշենք պահանջ նախքան Ադրբեջանը պահանջը կունենա մեջտեղ գրի։ Մենք այդ դիվանագիտական զարգացումը չենք ունեցել հասկանալու, որ ինչպես պիտի անես, որ դու պահանջի դիման պահանջ ներկայացնես, որ հետո սակարկության ընթացքում մենք բալանսի գաս, մե հավատքի ճիշտը կանգնես, որ քեզ էլ ձեռնատու լինի։ Բայց նորից անկլավների դեպքում ես ասում եմ, որ առաջին հերթի մենք պիտի գնանք 18 թվականին, որ իրենք են իրենց սահմանադրության մեջ գրել, մենք հիմնված ենք 18 թվականի, 20 թվականի քարտեզին, որ անկլավ գոյություն չի ունեցել ընդհանրապես։ Ալիևը լեզվի սայթակում է ունեցել, որ ըստ էության ես ասեի, ոչ թե լեզվի սայթակում, այլ Ալիևը գաղափար չունի ինչ է կատարում։ Մի քանի տարի առաջ մեծ սկանդալ եղավ, քարտեզ էին ցույց տալիս իրան, որի վրա գրված էր Հայաստան, գրված էր տարբեր երկրների, հին քարտեզ էր։ Բարկասած նայեց, բա Ադրբեջանի անունը ուր է։ Ադրբեջան չկար այդ ժամանակ, ի՞նչ անուն, որտեղ պիտի լիներ այդ անունը։ Գաղափար չունեմ, դժբախտաբար Ալիևը ընդհանրապես իր մեծ բաներով, ծրագրերով տարված իրականությունից հեռու է։ Պարոն Գալչյան, տեսեք, այսօր իրանք նաև անկլավների պահանջ են դնում, որ անկլավները պետք է վերադարձվեն։ Ըստ էության Բայրամովը նշում է, որ Տավուշի 7 գյուղեր եւ Քյարքին պետք է վերադարձվեն։ Հարցս հետեւյալն է. ինչ է լինելու, ինչ տարածք է մնալու Հայաստանի, եթե նրանց պահանջը իրականություն դառնա։ Առաջի հերթին, որ նրանց պահանջը չի կարող իրականություն դառնալ, քանի որ իրենք սահմանադրությունը չի ընդունում դա։ Այսինքն անկալ գոյություն չունի։ Երկրորդ, եթե օրերից մի օր Հայաստանին պարտադրեն ասեն, որ տեսեք, դուք 70 թվականին Ադրբեջանն էլ 1970-ը նույն քարտեզներին վավերացրել եք, որ անկլավ կա դրա մեջ,
Այդ դեպքում մենք հաջորդ քայլը պետք է դիմենք։ Պետք է ասենք, որ այդ 3 անկլավը, ադրբեջանական անկլավը, որ Հայաստանի տարածքում ունեն, նրանք ունեն իրար վրա 45 քառակուսի կիլոմետր տարածք։ Արծվաշենը, միայն Արծվաշենը Ադրբեջանի տարածքում մոտ 44 քառակուսի կիլոմետր է։ Այսինքն այդ 44 կիլոմետրը դուք վերցրեք, այն 45, որ ձեր տարածքումն է, այն անկլավներ, որ մեր տարածքումն են, դրա հետ փոխանակենք եւ նրանք մերը լինեն։ Դա լուծումներից մեկն է։ Երկրորդ լուծում, եթե չհաջողես, եթե պարտադրված եղես անկլավը հանձնել Ալիևին, բավարար է անկլավի շուրջը փշալար քաշես, ասես, սա ça ձերն է, բայց հիմա մտեք գնացեք այնտեղ, ճանապարհ չունեք, մենք ճանապարհ չենք տալի, չեն, իրանք չենք տալի մեր ճանապարհը նոր անցնել, հասնել այնտեղին։ Ինչ պիտի արվի։ Պատերազմ պիտի սկսվի այդ դեպքում։ Դա ուրիշ ճանապարհ չկա։ Առաջինը, որ իրավաբանորեն փաստ ունենք, որ անկլավ գոյություն չի ունեցել, ուրեմն ոչինչ չի կարող պատահել, պահանջել։ Երկրորդը, եթե պահանջում է իր իրավական փաստաթղթերը ներկայացնի, ինչու է պահանջում դրանք։ Երրորդը, եթե էլ հասակ է տեղի, փոխանակենք ձեր նա դեր ձեր տարածքումն է ձեզ, այն նրա մեր տարածքումն է մեզ։ Այսինքն քարքին տան կարծվաշենը վերցնի։ Ոչ, քարքին մերը լինի, բարխուդարնուն մեն լինի, այս բոլոր երեք կարմիրները, որ մեր տարածքում են, դառնան մերը, արծվաշենը, որ այսօր նրանց տարածքում է, դառնա իրենց։ Շատ կարևոր այստեղ դիտողություն պիտի արվի։ Նայ որ Արծվաշենը ընկած է Ադրբեջանի սեսմիկ խուլ անկյունում։ Ոչ ճանապարհ կա, ոչինչ չկա։ Անկարևոր է, ռազմավարական ոչ մի նշանակություն չունի։ Ադրբեջանին տրված անկլավները հատկապես տրված են այնպես, որ Ադրբեջանը հսկողության տակ առնի Հայաստանի մայրուղիները։ Հենց այդ Տիգրանաշեն կոչեցյալը նստած է այն մայրուղու վրա, որ Երևանից գնում է Գորիս, գնում է Ղարաբաղ, գնում է Մեղրի, գնում է Պարսկաստան։ Եթե Ադրբեջանը վերցնի, ասի, սա իմն է, փակում եմ ճանապարհը ձեզ համար, մեր բեռնատարները, ավտոբուսները պարզապես ճանապարհը չեն կարող անցնել։ Մասնավոր մեքենաները կարող են գյուղերի միջով մյուս ճանապարհով անցնել, բայց բեռնատարները չեն կարող ասունել ճանապարհը Պարսկաստանի հետ կտրվի։ Փակվելու է ճանապարհը Երևան։ Այո, մայրուղին փակվելու է։ Նույնն էլ նոյեմբերյանից դեպի Թիֆլիս գնացող ճանապարհն է փակվելու Երևան։ Այդ ճանապարհին, քանի որ Ադրբեջանը առաջ է եկել երկուտեղ, ճանապարհն էլ հատել է։ Իսկ բարխուդարնու անկլավը նստած է մայրուղի վրա, գրում է, որը գնում է դեպի Ղազախ։ Դա ռազմավարական տեղադրումներ են եղել։ Ժամանակին ով որ տեղադրել է, որ Մոսկվան եղել է գործանողը, նրանք դիտման բարել են, որ Հայաստանի ճանապարհները հսկեն ադրբեջանցիները։ Իսպան Գալչյան, ձեզ հետ, մասնագետների հետ, կառավարությունը այս սահմանազատման սահմանագծման հանձնաժողով է ստեղծվել, ձեզ հետ որևէ քննարկում, խորհրդակցություն եղել է առհասարակ։ Երկու համառոտ խորհրդակցություն եղել է, որ իմ անհրաժեշտ իմ հետ չէ, պարտեզագետների հետ, շուտ ուրջ 8-10 հոգու հետ։ Մեկ անգամ արտգործ նախարարությունում, դեռ հանձնախում կար, որ հիմա, չգիտեմ, կարծես գոյություն չունի։ Երկրորդն էր փոխվարչապետը, մեզ հրավիրեց, որ խոսենք մեր կարծիքները տարբեր նյութերի մասին։ Շատ, բայց այն այդ 8-10 հոգով մարամս մասնությունների մեջ չես կարող մտնել։ Ամեն մարդ մի փոքր մականի մասին խոսեց ու վերջացավ այդպեսով։ Էլ շարունակական չեղավ։ Իսկ այդ քննարկումների ժամանակ դուք նրանց ասացիք, որ Ռուսաստանի այդ գաղտնի քարտեզների մասին։ Այդ մասին ես նախապես էլ, այո, նախապես էլ ես բաց նամակ եմ գրել վարչապետին։ Ոչ մի արձագանք որ չեն տալիս։ Հա, այսինքն նրանք տեղյակ են ու գիտեն, որ Ռուսաստանը չի տալիս այդ քարտեզները։ Եվ նախագահ Պուտինը հայտարարեց, այդ քարտեզները կտեսնեք բանակցությունների սեղանին։ Այսինքն ուզում են պահել վերջին օրը ցույց տալ դեզ այդ քարտեզը, որը պիտի նստենք մենք դրա վրա, այդ հիման վրա որոշումներ տանք։ Այնուամենայնիվ այդ քարտեզները 18-20 թվականի քարտեզներն են, չէ՞, լինելու։ Դրանք այդ քարտեզները, որ ասում են 20-ից 22-23 թվականին պատրաստված խորհրդային շտաբի քարտեզներն են, որոնք մենք չենք տեսել, որը
որ հիմքն էս մեր առաջին քարտեզին, որ ցույց տվեցի, որ Հայաստանը 31,000 քառակուսի կիլոմետր տարածք ուներ դրանց վրա։ Այս, եթե կուզեք, նո կրկին ցույց տամ, այս քարտեզն է հիմքը, հիմնված այդ սովետական շտաբի քարտեզների վրա, սա է, որի մեջ Հայաստանը շուրջ 31,000 քառակուսի կիլոմետր տարածք ունի, որից հետո այս կանաչով նշվածները հանձնվեցին Ադրբեջանին և դարձանք 29,000, չգիտեմ, 7-700 քառակուսի կիլոմետր տարածք ու երկիր։ Այս պայդրությամբ Հայաստանի տարածքը ինչքան է։ 29-ից պակաս, 20-30-ից պակաս է մի քիչ։ Արցախին անդրադառնանք, պարոն Գալչյան, Արցախի, հա, տարածքային ամբողջականության հետ կապված ի՞նչ խնդիրների առաջ կարող են կանգնել։ Սահմանազատում սահմանագծումը մի կողմ դնենք, որտեղ է մնալու Արցախը սահմանազատում սահմանագծումից հետո։ Սահմանագծում սահմանազատումը մենք անում ենք Ադրբեջանի և Հայաստանի սահմաններին միայն։ Արցախի խնդիրը Արցախի ժողովրդի որոշելիքն է։ Մենք որպես Հայաստան չենք կարող որոշել նրանք ինչ պիտի անեն։ Նրանք կարող են որոշել անկախ դառնան, կարող են որոշել միանան Ռուսաստանին, կարող են որոշել միանան Հայաստանին։ Այդ որոշումները պետք է հարգվեն միջազգային տեսակետից, քանի որ մեկ անգամ արդեն նրանք որոշում կայացրել են 92 թվականին և հանրակրկվել եղավ, որ ուզում են անկախանալ։ Իսկ ինչու՞ դա չկատարվեց, դա իրավաբանները պետք է պատասխանը տան դրան, ես չգիտեմ։ Նկատի ունեմ, պարոն Գալչյան, Արցախի հետ կապված քարտեզները ի՞նչ են խոսում այսօր այդ օկուպացված տարածքները, որոնք Թշնամու կողմից օկուպացվել են։ Քարտեզներով ի՞նչ պատկեր ունենք իրականում։ Արցախի քարտեզները Ադրբեջանի ներսի քարտեզներն են, իրենք են ժամանակին Արցախի քարտեզը գծել Լեռնային Ղարաբաղ որպես Լեռնային Ղարաբաղ, ադմինիստրատիվ ներքին քարտեզներն են, դրանք իրենք են գծել, իրենք են հետո էլ հիմա որ վերցրեն, իրենց հողամասն են համարում դրանք։ Աչքի առաջ չեմ ճանաչելու, որ Արցախը արդեն անկախության հանրաքվեն արել է, արդեն շուտ 30 տարի անկախ ապրել է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը Արցախի հետ կապված քարտեզագրմանը չի մասնակցել։ Քարտեզագրմանը մենք չենք կարող մասնակցել, մենք միակ կարող ենք մեր եւ Ադրբեջանի երկրի մեջ եղած միջև եղած սահմանի մասին խոսել։ Մյուս սահմանների մասին մենք չենք կարող ոչինչ ասել, քանի որ դրանք մեր սուվերեն տարածքը չեն։ Արցախի ժողովուրդը պետք է դրա մասին ձայնը բարձրացնի, ով խոսի եւ բանը հետ պահանջի, որ Արցախի այդ գրաված տարածքները նոյեմբեր 9-ի համաձայնագրի համաձայն գրաված տարածքները պիտի վերադարձվի Արցախին։ Դա էլ պետք է օրենքով անի մեր դաշնակից Ռուսաստանը, որը ցանկություն չունի նման խնդիրների մեջ խառնվելու եւ Ադրբեջանի դեմ դուրս գալու։ Պարոն Գալչյան, ինչու հարցեցի Արցախի հետ կապված, հայտնի ակնհայտ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև է լինելու սահմանազատում սահմանագծում, բայց այդ դեպքում մենք որտեղ է մնալու Արցախը, մենք դեպի Արցախ մուտք գործելու հնարավորություն ունենալու ենք այդքանից հետո։ Դա տարբեր բոլորովին տարբեր խնդիր է։ Այսօրվա մենք մուտք դեպի Արցախ Ադրբեջանի տարածքով պիտի անցնենք, քանի որ Ադրբեջանը ինքնը գրավել էր այդ տարածքը։ Այս մյուս քարտեզի վրա ես ցեզ ցույց կտամ, թե այս կապույտով նշված տարածքները նրանք են, որ Ադրբեջանը 1929-ից մինչև 40 թվականները բռնագրավել է Հայաստանից ու Արցախից։ Տեսեք, այստեղ նախկինում ինչպես ասացի, Արցախն ու Հայաստանը միացած էին, բայց այս կապույտ շրջանը, Լաչինի շրջանը Ադրբեջանը գրավեց, վերցրեց իրեն։ Հիմա մենք սահմանները, եթե ուզում ենք խորհրդային վերադառնալ, կգրանք հասնենք այստեղից, իրարից հեռու ենք։ Արցախը Հայաստանից հեռու է, մենք Արցախի հետ ընդհանուր սահման չունենք, որ սահմանագծում ունենանք։ Սահմանագծում ունենում ենք այն երկրի հետ, որի հետ ընդհանուր սահման ունենք, որ Ադրբեջանն է։ Ինչքան էլ ուզենք Ղարաբաղի մասին մենք մտածենք, մենք խոսենք, մենք որոշում ենք, իրավասու չենք, Ղարաբաղի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը ինքը պետք է այդ գետերը բարձրացնի, դրա մասին խոսի։ Մեր սահմանագծումը նրան լինելը մեր եւ Ադրբեջանի միջև։ Այս եղած այս սահմանների վերաբերյալ։ Պարոն Գալչյան, Ալիևը պարբերաբար նշում է, որ Զանգեզուրը, Երևանը նրանցն է, նրանք նմանատիպ քարտեզներ ևս ունեն, որոնք որ նրանք իրենց գծած քարտեզներ ունեն, այո, իրենց գծած քարտեզներ ունեն։ Այսօրվա օրը Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանից
սովետական Ադրբեջանը, սովետական Հայաստանի սահմանները գծված են շտաբի կողմից, գերուզինվորական շտաբի կողմից, այդ քարտեզները վավերացվել եւ ստորագրվել են երկու կողմ, թե Ադրբեջանի, թե Հայաստանի ներկայացուցիչների կողմից, կնքված են եւ ստորագրված։ Քարտեզների օրինակները ունին մեր պաշտպանության նախարարությունը, Հայաստանում կան, Ադրբեջանն էլ նույն քարտեզը, այդ քարտեզի վրա օրինակ ասեմ ձեզ, Սև լիճ ամբողջովին Հայաստանի տարածքում մի փոքր տարածք հյուսիսում Ադրբեջանին է դրված։ Այսօրվա Ադրբեջանի զինվորի ձեռքը քարտեզ կա, որ այդ քարտեզը իրանց վավերացրած քարտեզը կեղծելով տարածքը մեծացրել են, բերել են, հարցրել են մինչև Սև լիճից հարավ, ոչ թե անմիջապես հարավ, այդքան լճի տարածքի չափել դեպի Հայաստանի դրա տարբեր տարածքներ գծել են, իշխանասարն իրենց մեջ են գծել, հետո բերում են մեր զինվորներին, ցույց են տալիս սահմանապահներին, ասում են, սա մեր սահմանն է, մեկ երկրի դեր կանգնենք։ Մեր կողմից արդյոք ես չգիտեմ, մեկը չի տալու իրանց ստորագրած քարտեզները, ցույց տա դուք էս եք ստորագրել, ինչպես տեսա է։ Հետ գնացեք ձեր ստորագրած սահմանների վրա։ Դա պետք է անի Ռուսաստանի օրենքով, քանի որ մեր սահմանները պիտի պաշտպանի մեր բարեկամ, մեր դաշնակիցը, բայց այդ էլ չի անում։ Ասում են, սա տեղական ինչ-որ անհամաձայնություններ են։ Տեղական չեն, հարյուրավոր քառակուսի կիլոմետրերի մասին են խոսում ենք։ Եթե բարեհաջող ստացվի եւ ունենանք այն, ինչ ի սկզբանե դուք նշեցիք, այսինքն 18 թվականի քարտեզներով իրականացվի, որքան տարածք կրկին կվերադարձվի Հայաստանի։ Դա արդեն կապ ունի հետովա բանակցությունների իրավաբանական տեսակետից, օրինակ, եթե Ալլջերի տարածքը 240 քառակուսի կիլոմետր ապօրինի է դրվել առանց աչքի առաջ ունենալու մարդկային իրավունքները, դա իրավաբանների խոսակցությունների հետևանքով պիտի, արդյունքով պիտի այս կողմ անցնի, բայց դրանք տևել են 20-30 տարի։ Այսօր ու վաղ այդպես խնդիրներ չեն լուծվում։ Դուք գիտեք, որ այսօր դատարանի, եթե մեկը դա միջազգային դատարան է դիմում որևէ պահանջով եւ այլն, մեջ 4-5 տարի տևում է, մինչեւ այդ դատը դատարանի է հասնում որոշումը։ Դա նույնիսկ արտահաված է մնալու։ Այո, արտահաված մնալու է մինչեւ, եթե նոյեմբեր 9-ի ստորագրության համաձայնության մեջ նշված է, որ զինյալ ուժերը պետք է վերադառնան խորհրդային սահմանների վրա։ Ահա։ Դա գնված նշված է, Ադրբեջանն էլ համաձայնել է։ Առաջին օրերին առավոտներին վերադարձան իրանց սահմանների վրա, հետո անցյալ տարվա մայիսից սկսեցին առաջ գալ։ Գրավելով Սև լիճը, գրավելով Շորժիայի շրջանում տարածքները եւ այլն։ Պարոն Գալչյան, առադառնանք նաև ձեր գործունեությանը, խորհրդային տարիներից հետո, հա, մեր Հայաստանում քարտեզագրում առհասարակ իրականացվում է, թե ոչ, եւ առհասարակ ձեր ոլորտը այս պահին ինչպես կգնահատեք, մասնագետների խնդիր կա, թե ոչ։ Այսօրվա Հայաստանում մասնագետներ կան, նույնիսկ համանագեզման մասնագետներ կան, ավելի տարից մարդ արես մարդիկ, որոնք վերջերս էլ նույնիսկ մասնակցել են որոշ սահմանագծումների, այդ գոյություն ունեն, բայց խորհրդային Հայաստանում քարտեզագրությունը շատ ճշգրիտ բաների վրա դրված չի, դժբախտաբար։ Ես ձեզ մեր օրինակ տամ, սովետական քարտեզների մեջ, եթե նայեք, Գորիսից Շուրնուխ գնացող դեպի Կապան գնացող ճանապարհը ամբողջովին անցնում է Հայաստանի տարածքի ներսով։ Դա հանրության համար հրատարակված քարտեզն է մինչև 2015 թիվ։ Իսկ 1970 թվին արդեն մեր վավերացած Հայաստանի եւ Ադրբեջանի վավերացած զինվորական քարտեզի մեջ ցույց է տրվում, որ Հայաստանի ճանապարհը 15-17 կիլոմետրից մոտ ավել մտնում է Ադրբեջան, այդ Էյվազգի գյուղի շրջանը, հետ է գալիս, հետո 7-8 անգամ մտնում Ադրբեջան, դուրս է գալիս։ Իսկ քարտեզը, այդ քարտեզը գոյություն ունի գեներալշտաբին, բայց դրանք հույժ գաղտնի քարտեզներ են։ Ես այդ քարտեզները խնդրեցի կադաստրում, որ ինձ տան, քանի որ ես ընտրել էին որպես խորհրդական կադաստրին այս սահմանների վրա, ինձ չտվեցին, ասին դուք իրավասու չեք տեսնելու, դրանք գաղտնի քարտեզներ են, սահմանապակ մարդիկ կարող են տեսնել։ Բայց հետո ես գնացի կայքում, համակայքում գտա բոլոր քարտեզները, որոնք հույժ գաղտնի են, հրատարակված են համակայքում։ 250 հատ քարտեզ է Հայաստանը բաժանած այդքան մարակրկիտ։ Այդ քարտեզների վրա տեսա, որ այդ ճանապարհը, որ գնում է դեպի Գորիսից Կապան, անգամներ մտնում է Ադրբեջան, դուրս է գալիս։
Իրան գիտեին, բոլորը գիտեին, իրան ղեկավարությունը գիտեր դա։ Ժողովրդին չէին տեղ ուզում ասել, որ այդպես է։ Միշտեղ տեղացի ժողովուրդն էլ գիտեր։ Տեղացի ժողովուրդի ժամանակ 84-ին տեղ որ ճամփորդել եմ, մեքենավարն ասում էր, գնացինք Ադրբեջան, հետ եկանք Հայաստան, որտեղ սահմանհատելուց ասում էր, մտանք նորին Ադրբեջան, նորից հետ եկանք Հայաստան, իսկ Շուրնուխ գյուղի մեջտեղը շատ ծիծաղելի է, սահմանն ասում է գյուղի մեջտեղի ճանապարհի սպիտակ գծի վրայով, այդ գծի ձախ կողմը Ադրբեջանն է, աջ կողմը Հայաստանը։ Այն խորհրդային միությունը այդպես քարտեզներ է մեզ ժառանգություն տվել։ Դրանից հետո չի սրբավորվել այդ քարտեզները։ Ոչ, այսօր քարտեզագրման ինչ քարտեզագիրներ ունենք, բայց եթե քարտեզ ուզում են հրատարակել, իրավունք ունեն իրենց ուզած ճիշտ ճշգրիտ հրատարակել։ Պետք է կառավարության նախկին որոշումների համաձայն այդ ձև հրատարակեն։ Պարոն Գալչյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ որպես մասնագետ ձեր խոսքը այսօր այս սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները իրականացնող ուղղորդող անձանց։ Ես ամենակարևորը կասեի այն, որ սխալ տեղեկություններ են տարածում ադրբեջանցիները եւ նույնիսկ ռուսները, որ հայերը շտապում են սահմանագծում անել։ Մենք շտապ չենք շտապում, իրենք են շտապեցնում մեզ։ Իրենք շտապեցնում են, քանի որ եթե մենք կարողանանք ժամանակին փաստեր հավաքել, մենք պահանջներ կունենանք իրենցից։ Բայց այդ փաստերը հավաքելու համար ժամանակ պետք ունենք։ Եվ մենք ինչ պիտի ոտքի կանգնենք մեր ռազմական ուժն էլ ոտքի կանգնեցնենք, որ կարողանանք ավելի հանգիստ խոսել նրանց հետ։ Նրա համար մենք շտապեցնում են մեզ, որպեսզի սխալ որոշումներ իրենց ուզած ձևով մեզի թելադրեն, եւ մենք ընդունենք այդ սխալ որոշումները, եւ հաջորդ սերունդները արդեն դրա զոհը դառնան։ Մենք չպիտի շտապենք։ Ես առաջին օրն, երբ որ 10 օր ժամանակ կար որոշելու այդ հանձնախումբը ապրիլի մինչև վերջը, ասցիսա այս հանձնախումբը որոշելը եւ աշխատանքի բաշխումը 6 ամսից 1 տարի աշխատանք պետք կմնա։ Չի լինելու։ Այսօր էլ չի եղել։ Հիմա նոր փոխվարչապետների մակարդակով հավաքվում են Մոսկվային, որ տեսենք ինչպես պիտի անենք այդ գործը։ Գիտեք, այդ գործը անելու այդ մասնագետները պիտի Ադրբեջանը որոշումն է ուզում դնել այդ գործի մեջ, Հայաստանն էլ դնի, հետո իրարը փոխանցեն եւ վավերացնեն։ Ընդունենք Ադրբեջանի մարդկան, դրանք եղա Ադրբեջանը մեր մասնագետներին ընդունի։ Հետո դրանք պիտի մի բան հավաքվեն, նստեն ծրագրեն, որտեղից են սկսում, ինչպես են աշխատանքն անելու։ Ես կարծեմ դա 6 ամսից 1 տարվա ծրագրի ժամանակի կարիք ունի։ Եվ շտապեցնելը ամենամեծ վնասը կտա մեզ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գալչյան, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան։ Չէ, այդքանը եկ պիտի մեր հիմքը դրանք 1926 թվի գոնե խորհրդային սահմանների այդ քարտեզի վրա, որոնք հիմնված են 20-ից 23 թվականների զինվորական շտաբի քարտեզներին։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ հետաքրքիր բովանդակալից զրույցի համար։